Հերուստա լայվը շարունակում է իր եթերը։ Բայ ժողովուրդի ճանապարհը միջժժվալ էր եւ պատմությունը անընդհատ մղում է պայքարի։ Այսօր էլ պատմական ժամանակներ ենք ապրում։ Արցախի շուրջ ծստված իրավիճակի մասին առաջ կարողեններին Զրուցելո ենք պատմա բան, գաջարգիտական ընկերության հիմնադիր եւ ղեկավար Մհեր Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, բարե ձեզ։ Շնորհակալ ենք Զրուցի մեզ հրաւերդն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Հարությունյան, ի՞նչ փորձ ենք հասկանալ, ինչպիսի իրավիճակում ենք հայտնվել եւ ինչի արդյուն օսկեշիրջապակման վերաբերվում։ Իհարկե ասել որ այն իրավիճակը որում հայտնվել ենք ինչ որ բանի արդյունք է, եթե արդյունքը դրականի մասով ենք օգտագործում, ճիշտ չէ լինի։ Այսօր մենք գրում ենք ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքները։ Ագրեսիա, որը նոր <th> Նոր փուլով ձեռնարկվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին եւ ܦաստորեն որոշակի օրեն ցուլացել է նոեմբերի 9-ի կամ 10-ի հայտի երակոմ հայտարարությամբ որի կետերը կարծես թե միայն վերաբերում են հայկական կոգմին եւ որի մեջ ավելի հաճ խանիպուլացվում է ճանապարների ապա շրջափակման գաղափարը։ Բայց արի ուտես, որ ապա շրջափակման միակ ճարտարապետը մեր տարածաշրջանում եւ բիոները առաջամարտիկը հենց Ադրբեջանն է, որը սկսած դերևս մեր վերազար մեր շարժման վերազար թունքի արշալույսից դեռ այն ժամանակ խորհրդային ադրբեջաններ այդ գործողությունը, որը պատերազմական գործողության մի տեսակ է շրջափակումը, իրարում է հայկական կողմի նկատմամբ փորձելով ստիպել հրաժարվելու իր պայքարի իրավունքից եւ բարտադրել իր պայմանները։ Հիմա այս համատեքստում ճանապարհի շրջափակումը՝ մի երկրորժ ժամանակով նայով, նայev էներգակիրների մատակարարման խախանումը ծանոթ զերագրի է ադրբեջանի բոլոր իշխանությունների ահաբեկչական բռնի գործողություններով հայերի ժողովրդավարական շարժումը ճնշելու մեթոդների հերթական դրսևորումն են եւ այսօր մենք հայտնվել ենք դարձյալ այդ քաղաքական հերթական սրացման փուլում եւ ա, հասկանալի է որ այս անգամ էլ մեր աշնամիները ցանկանում են իրենց անընդունելի պայմանները փաթաթել մեր վզին սկսած հենց իսկ այդ նոեմբերի երրակոմ հայտարության անընդունելի պայմաններից սկսած արցախի շուրջ 75% տարածքի բռնազավթումից Ա, պատմական ճարտարապետական մշակութային հոգևոր արժեքների յուրացումից եւ այլ ցորցողություններից եւ ավարտած այս վերջին քերտակությունը իբր բնապահպանական շարժում ծավալելու Ա, ադրբեջանական կոգմի բեմականացված հերթական արարին, որի՝ տակ ես կարծում եմ ավելի հերուն գնացող եւ լուրջ գործունտաստներեն նախապատրաստվում։ Մենապահպանության հետ կապվում։ Այո, մենապահպանության <m> խորի տակ, այո, եւ այստեղ միանգամայն մարքարել լինել պետք է հ스կանալու համար թե ադրբեջանը հերուն գնացող ի՞նչ նպատակներ է հետապնդում։ ա, Մեկ խոսքով այդ նպատակը շարունակական ագրեսիան է, այդ նպատակը հիբրիդային պատերազմն է, որը շարնակում է, որը չի դադարել անկախ զինադադարների մասին հայտարարություններից եւ խաղաղության կամ բանակցությունների իմիտացիայի տարբեր դրսեւորումներից։ Մենք պետք է համաձայնենք դես այդ պետք է նախ ախտորոշենք, ինչ վիճակում ենք հայտնվել ինչ պասում, կայում, են սпасում մեզ arachicayum եւ ըստ այդմ ձերն արկենք մեր գործողությունները մեր հետագա անելիքները Արոն Հարությունյան, դուք ձեր խոսքում մի քանի անգամ նշեցիք հերթական բառը, հերթական անգամ նրանք բռնաճնշումներ նրան են ենթարկում են այս հերթական անգամ մենք բախվում ենք են, նման իրավիճակի։ Եվ եթե մենք թերթում ենք պատմության էջերը, են, ապա նկատում ենք, որ այդ հերթական, այդ կրկնվող դեպքերը շատ-շատ են։ Ինչու շղթայապես, մեր շուրջ յան ընդհատ նման իրադարձություններ են կարկանվում։ Ինչու մենք դասեր չենք սերտում նախորդ իրադարձություններից և, եւ ավելի խելամիտ ավելի խելոք չեն գործում հաջորդի ժամանակ։ Գիտեք, երբ որ Արիթելինոմ ես այդ մասին արտահայտվում եմ, հիմա ել նորից կրկնեմ, մեր տշնամիները երբեք իրենց գործողությունները մեր հանդեպ չեն թակցնում, հայտարարում են իրենց նպատակների մասին, թե ինչ են նախապատրաստում անել եւ զարմանալիորեն menkhel նույն նույն համառությամբ շարնակում ենք կրկնել նույն սխալները եւ դուք շատ ցավալի հարց բարձրացրիք որ ինչու չենք ծերտում պատմության դասերը նախ եւ առաջ պատմության դասերը ծերտելու եւ դասերից այսպես հետեւություներ անելու համար պետք է պատմություն հասկանալ մենք իսկապես բարի բունի մաստով ծերտում ենք անգիր ենք անում չհասկանալով պատմության խորքային երևույթները եւ չիմաստավորելով դրանք մինչեւ մենք չհասկանանք պատմության տրամաբանությունը մենք չենք կարողանալու ճիշտ քայլեր ձեռնարկել եւ նույն սխալներով նույն մեթոդներ նույն սխալներն է կործելու եւ հնարավորություն են կընձեռելու մեր ճշնամիներին նույն մեթոդներով իրենց նպատակին հասնելու ես ցավում եմ իհարկե նշում Իսկ ինչը պետք այդ պատմությունը հասկանալ։ Հիմա որն է խնդիրը։ Մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանն եւ Թուրքիան այդ արհեստածին պետությունները ստեղծվել են հայերի պատմական հայրենիքում, հայկական լեռնաշխարում։ Եվ նրանց հիմնական նպատակը չթագծվող եւ հետեւողականորեն իրականացող այն է հայերի դուրս մղումը այս տարածաշրջանից եւ այս տարածաշրջանի նկատմամբ լիակատար դիարպեդիտյան հաստատում։ Սա է ամբողջ եույթյունը մեր հակամարտության եւ բոլոր այն խոսակցությունները, որ հնարավոր է բանակցությունների միջոցով չգիտեմ երկխոսության միջոցով զիջումների գնով այդ բառը ես չեմ եգությամի. սիրում ընդհանրապես, բայց ստիպված եմ օգտագործել։ Նույնիսկ այսօրերի այս մենք տեսնում ենք նախքին հրաշական հանրության ներկայացուցիչների բարբերաբար արտնացող գաղափարական խարوشչական թեզերը, թե իբր այդ ժամանակի, եթե մենք ավելի նպաստավոր պայմաններում գնային զիջումների կարող էինք այսօր ավելի լավ վիճակում գտնվել, բացարձակ սուտ է, բացարձակ սուտ է, կեղծիք է, դիվիդենտներ շահելու մի իժանագին հնարք։ Իրականությունը այն է, որ աշնամին էլ երբեք, երբեք չի համակերպել եւ չի ցանկացել հաշտություն ձեր বেরել մեզ հետ չի ցանկացել պայմանավորվել անկանալ երկար ժամանակ չի անցել այդ բանակցային գործընթացի իրադարձային կամ այսպես կարևոր կարևոր դեպքերից եւ բավական ուղագիստաբ հայացք ձգել այդ դեպքերին հաշվանալով ամալ որ միշտ էլ բանակցային գործընթացը տորպեդա դոր, հարել ադրբեջանը միշտ էլ նրանք են բոլոր բոլոր առաջարկները մերժել եւ ցանկացած առիթ օգտագործել են Ա, այդ բանակցային գործընթաց խაფանելու, ուժային դի귿երից իրենց հարցերը լուծելու եւ այսօր երբ մենք ցavոկ զրտի այնքան ահազանգելուց հետո էլի շարունակում ենք բարբաջել 44 օրյա, 44 օրյա այսպես 예զրույթով մեր ճավարտված պատերազմի մասին, մենք կարծես թե էլի փորձում ենք համակերպել այդ անընդունելի ագրեսիվ պատերազմի հետևանքների հետ։ Ոչ, մենք չենք ունտանում, չենք համակերվում։ Պատերազմը շարունակվում է դեռ չի ավարտվել, եւ երբևէ ովևէ քաղաքական գործիչ իրավունք ունի լեգիտիմացնելու Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով ստեղծված այս աննորմալ իրավիճակի իրավիճակը եւ այս առումով մենք թե մեր ճիշտ եզրույթներ օգտագործելով թե մեր wark-ով թե մեր նպատակ ուղղվածությամբ պետք է ամեն ինչ անենք որเปզի մեր տարածաշրջանում ստատուս քվոն վերականգնվի, ուժերի հարաբերակցությունը վերականգնվի եւ Արցախի հանրապետությունը իր լեգիտիմ սահմաններով վերականգնվի ինչու՞ չէ նաև վերականգնելով իր սուբյեկտայինությունը, իր լիարժեք անկախությունը՝ տարածքային ամբողջականությամբ համդեր։ Օնարոսյան, ամեն դեպքում այս իրավիճակի խաղախ կարգավորման որևէ գործընթաց կարող է լինել եւ ինչ մեխանիզմներ կարող են իրարվել։ Ես չեմ հավատում նման կեղծ օրակարքերին։ Գտնում են որ դրանք ընդամենը լինելո են նմանակման փորձեր, իմիտացիա, եւ դրանք կոչված են լինելո ընդամենը спаսարկելո գլոբալիստական ուժերի շահերը։ Այսօր մենք տեսնում ենք աշխարհում ինչ է կատարվում, մենք տեսնում ենք թե ինչպես է Ադրբեջանը ձերբերում էներգոկիրների մատակարարի դեր եւ այսօր այսպես ուրжайին կենտրոնները աշխարի հակված են բավարարելու ադրբեջանի անհիմն պահանջները, սпасարկելու նրա շահերը, հանուն այդ էներգետիկ շահերի եւ այստեղ խոսել ինչ որ բանակցությունների մասին, երբ դժնամին զավթել է քո պետության 70%-ից ավելի տարածքը եւ շարնակում է ագրեսիվ патерيازմ քո երկրի դեմ հույս ունենալ խաղաբանակային գործընթացով ինչ որ հարցերը լուծելու արնվազն ամմտություն է բայց սա չի նշանակում որ մենք պետք է հայտարարենք որ հրաժարվում ենք բանակցային գործընթացից հրաժարվում ենք երխոցությունից ոչ ոք երբեք չի կարող դիվանագիտության մեջ չեղարկել այս գործընթացները բայց зерքերը ցալած նստել ու հույսեր փայփայել հան ճանապարով այո միայն խաղ ճանապարով հարցեր լուծելու ինչ-ինչ ար արյերևույթ երաշխիքների մասին խոսել Այսօր մենք տեսնում ենք Կոսովոում ինչ է կատարվում, երբ նախկինում հաջող ելում էինք Կոսովոյ օրինակը որպես միջազգային իրավունքի, այսպես նախադեպային իրավիճակ եւ այլ այսօր տեսնում ենք թե ինչ է այնտեղ կատարում եւ գրահել կարելի է, թե ինչպիսի զարգացումներ են հետագայում ունենալու, այլ նմանապես միջազգային համայնությունն էլ մեր հանդեպ միայն մտահոգություններ հայտնելով, միայն ցավակցելով, խորը մտահոգվելով, ուղակի բանելով իր շահը եւ կօգզելու այն մաքսիմալը առավելագույն ինչ որ հնարավոր է ստեղծված իրավիճակում։ Այսինքն բավական է մի փոքր ըմբռնումով եւ խորքային դիտարկել աշխարհակողական զարգացումները հասկանալու համար որ միշտ է բոլոր ժամանակներում է ինքնապաշտպանության պատրաստ լինելու այսպես տարբերակին այլ ընտրանք չկա մնացած թե բանակցային գործընթաց, թե դաշնակիցների ձերբերում, թե ինչ որ իրավիճակի փոփոխություն ընդհանեն կարող են նպաստել համազգային ինքնապաշտպանության գործին բայց բայց առանց այդ ինքնապաշտպանության որևէ այսպես հույս տածելը ինչ-ինչ բաների վրա ուղակի ինքնախապեյությունը եւ menk կարծում եմ ի զուր ժամանակ ինքնwattnum շատ լավ եթե փորձենք մեր ունեցած պատմությունը դիտարկելով հասկանալ այս իրավիճակը ինչպիսի շարունակություն կարող են կանխամտածել եւ արդյոք այս ամենը կապ ունի ընդհանուր Կովկասյան տարածաշրջանում սпасվելիկ կամ ընդտ ASCII մեջ գտնվող գլոբալ իրադարձությունների հետ միանշանակ կապ ունի եւ քանի որ պատմությունը կրկնվելու հատկություն ունի Ա, մենք ցավով սրտի ու դա այսպես մեկ ազգին բնորոշ երևույթ չէ, դա համաշխարհային պատմությունը ցույց տալիս։ ա, Մենք կարող ենք հետ գնալ ա, 100 տարուց մի փոքր ավելին տեսնելու համար թե ինչ դեպքեր են տեղի ունեցել մեր տարածաշրջանում։ Եվ ես ցավով ուզում եմ այսօրվա իրավիճակը Ա, համեմատել 1919 թվականի իրավիճակի հետ 1920, երբ Ադրբեջանի գեներալ մահանգապետը հաստատել է Շուշիում, Արցախի Մայրաքաղաքում եւ 1919 թվականի հունիսին առաջին Ա, այսպես ջարդերը կազմակերպել Շուշի հայ բնակչության նկատմամբ անգլացի զինվորների եւ հրամանատարության լոր մտահոգ հայացքների ներքո եւ ինչպես այսօրվա կոչի Այո, այո, եւ դրանից հետո մեր քաղաքական ուժերը չկարողացան այնպես ռեկավարել, այնպես կազմակերպել ժողովրդի ինքնապաշտպանությունը, որ այն հետագա դժբախտ իրադարձությունները որտեղ գտան բացառվել էին եւ ամբողջ 19-րդ դարի ամառ եւ 20-րդ դարի գարուն ընդանում էր Ադրբեջանի բացահայտ սադրանքների պայմաններում։ Էլի սպանություներ, շրջափակումներ, տնտեսական բլոկադա նույն-նույն քայլեր են, ինչ որ կատարում են այսօր։ Ոչինչ չի փոխվել, ոչինչ չի փոխվել։ Ա, Այն ժամանակ երկու չի խնդիրներ առաջ գալիս, որ այսպես Ադրբեջանի մահմեդ, մահմեդականներ իրենց հոտերը պիտի արածեցին Զանգեզուրի լեռներում Արցախի լեռներում այն ժամանակ էլ էլի բարբեր կեղծ գաղափարների խողիտակ նույն ագրեսիվ քաղաքականություն է իրականացվել եւ այդ սադրանքները ի վեր չհանգեցրել նրան որ դիգի ունեցել 20 թվականի մարտյան Պորտում, Պորտկոմը հայկական ինքնապաշտպանության ուժերի կանխարգելիչ հարվածները, որոնց սակայն լավ կազմակերպված չլնելու պատճառով զախողվել են եւ մենք դրա հետեւ անքո կործրել ենք մեր հինավուր Շուշի քաղաքը եւ դրանից հետո այ բոլոր այն պացական երևույթները որտեղ են գտել մեր տարածաշրջանում ըստ մինչև լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի խորհրդային համարապետության սահմաններում հայտնվելը ա, ա, այդ շգտային շարունակությունն ելել։ Հիմա ես պատմության 10-ից խոսելով ուզում եմ ըսել, որ հույս ունենամ, որ մենք նոր անմտածված եւ անկազմակերպ քայլեր չեն կանելու բայց ինձ ան շատ խիստ անհանգստացնում է մեր լեթարգիական հանգստությունը մանավանդ ա, ա, այն մարդկանց, որոնք, որոնք որոշումներ են կայացնում եւ լծակներ ունեն, օպարտավորենի ու պաշտոնե կոնկրետ քայլեր ձեռնարկեր, ժողովրդի ինքնապաշտպանությունը, նորովի նորով, նոր մակարդակով կազմակերպելու համար եւ նորից մտավախություն ունեմ, որ ի վերջո ի վերջո դեպքերը տանում են դրան մենք ստիպված դիմելու ենք ինչ որ ծայրահեղ դայլերի եւ ունենալով ենք 20 թվականի ողբերգական դեպքերի կրկնությունը որเปզի դա չլինի ես բանդագուշակի դեռ չեմ ստանձնում ամենևին որเปզի դա չլինի ես կոճ եմ անում մեր ժողովրդին մեր իշխանություններին քանի դեռ որոշ ժամանակ կը պետք է մոբիլիզացնել բոլոր ուժերը եւ լրջագույնս պատրաստել ինքնապաշտպանության համար ժողովրդական, համազգային ինքնապաշտպանության մեր երամիածնության գաղափարի վերակենդանացման ճանապարհով։ Իհարկե ես ուզում եմ նաեւ նկատել դրական միտումներ այսօր այս ցաներ իրավիճակում ըը ուրեմն մեր նորանշանակ պետնախարարի գործողությունները կարծես թե հույս են ներշնչում, որ էքստրեմալ պայմաններում ճիշտ գործելու ջատագով ունենք եւ այսօր անկախ այն բոլոր չարա խոսությունների, որ երբեմն ի հայտ են գալիս մեր մեդիա դաշտում մենք պետք է համախմբվենք այդ մարդու շուրջ եւ օգնենք որպեսի այս ցանը իրավիճակից դուրս գալու նրա ջանքերը հաջողությամ բսակվեն որտեվ այդ քայլերը առաջին հերթին ողված են հենց իսկ մեր բարեկեցության մեր անվտանգության ոչ թե ինչ-ինչ նեղ խմբակային շահերի Շատ լավ, պարոն Արությունյան, սցենարի զարգացման ամեն դեպքում, այսինքն եթե պատրաստ լինենք ինքնապաշտպանության լինեն, ինքնապաշտ լինեն, միգուցես ինքնապաշտ սցենարը ինքնապաշտ փոխենք, կայանալիք իրադարձությունների ինչ հեռանակներ կան, այսինքն ինչ կարող ենք սпасել։ Ես միանշանակ գտնում եմ, որ ինքնապաշտպանության ինքնապաշտ պատրաստ ժողովրդի հետ հաշվի եմ ըստում կամա թեակամա։ Եթե ճշմարին տեսնում ե որ դու պատրաստ ես բոլոր առումներով լոգիկն ապաշխանություն երբեք չի հանդգնի հաթել սահմանը արձակվել քո վրա սա ակսիոմատիկ ճշմարտություն է եւ այս տեսանկյունից իհարկե դեմեմ ցուսամոլությանը ես դեմ եմ իմիտացիային որը Ցավոք սրտի մեր անցած այս 30 տարիների հիմնական բաղադրիչներ կարծես թե մեր կյանքի մենք ավելի շատ ցուսամոլությամբ ենք զբաղվել, քան իրական իրական горծով, ապածույցը այս ցաներ իրավիճակը, որը մենք հայտնվել ենք, մենք պետք է առանց անհատականացնելու համարձակություն ունենանք մեր ցխալները ընդունելու եւ այսօր քան երբեւ է կարծում եմ անհրաժեշտություն է առաջացել լրջագույն միջոցներով մեր ինքնապաշտպանությունը կազմակերպելու սկսած բոլոր քաղաքացիների այսպես զենքով զենքի հետ վարվելու ուսուցանումից ավարտած բոլոր պետական մարմինների օրակների ճշգրիտ գործողությունների ներդաշնակում այնպես ինչպես թղթի վրա ունենք գրած քաղպաշտանության կարգ, չգիտեմ, պետության նախապատրաստում, պաշտպանության եւալ գեղեցիկ օրենքներ, գեղեցիկ կարգեր կան կազմած, բայց դրան գործողության մեջ դնելու համար պետք է հստակ մեխանիզմները, հստակեցնել մեխանիզմները եւ մարդկանց վարժ վարժել այդ ամենը կատարելու համար եւ հենց 20 թվականի պատերազմի ժամանակ մենք տեսանք որ այդ բոլորը ընդամենը թղթի վրա այն ձևակերպված անգամ հասարակ տարհանումները չեն կազմակերպել հասարակ զորա հավաքը ըստ էության ճիշտ չի կազմակերպել եւ այլն եւ այլն այս մասին ավելի իրավասու պաշտոնյաները, զինվորական գործիչները բազմիցս արտահայտել են ես սուղակի հողում եմ կատարում նրանց ասածի վրա եւ կարծում եմ այսօր երբ մենք շրջում ենք փողոցներով լսում ենք մարդկանց խոսակցություններ զալմանելորեն շատ քիչ մարտիկ են որ խոսում են ստեղծած իրավիճակից ինչ անել ինչ անել հարցի շուրջ են խորհում միտեսակ նույնիսկ ավելի շատ հակված են առորիա հոксերով համանելել ստեղծած խցիրը այո չգիտեմ դա անզորության զգացումից է որ փորձում են իրենք իրեն շեղել կամ ուղիղ համարվել են նormalի դարձությունների ջայլամի քաղաքականությունը թե այո այդ այդ, այդ հարմարվելու արատը մեզmost ցavոկ սրտի վառե արտահայտված եւ ա, հենց անհարմարվելն է դարը իրականությունը մարդուն մարտուն շարժարթավորում ինչ որ քայլերի դիմելու եւ գիտեք մի տարածված մտայնություն կա եւ օրինակ իմունոսալոգների հետ էլ երբ շփվում ենք այս հարցերի շուրջ քննարկումներ են կունենում ասում են մենք ինչ կարող ենք անել այնինչ մեզնից յուրաքանչյուրից շատ մեծ բան եկածված որովհետեւ թե հասարակական կարծիք թե հանրային պահանջը դեմ, ըը, ջիգիտեմ հասարակական գիտակցությունը ձևավորում է առանձին անհատների համารაგումից։ Հետևաբար, եթե մենք կարողանանք այս մեկ գաղափարի շուրջ համախմբել մեր ամբողջ հանրության եւ ժողովրդին եւ մարտիկ դուրս գան այս անտարբերության եւ հարմարվելու հարմարողականության գաղջ մտնոլորտից կարծում եմ անպայման եւ ինքնապաշտպանության գործը հաջողությամբ գլուխ կգա եւ եվ, եւ եվ մենք կարողանանք եթե ոչ 100% ազդեցություն ունենալ և, մեր տարածաշրջանի նկատմամբ ուժային կենտրոնների քաղաքականության վրա գոնե մենք կարող ենք ստիպել այո մեզ հետ հաշվի նստել գոնե myer կարծիքը հարցնել այ այս այ, armov կարծում եմ մենք դեռ շատ լուրջ անելիքներ ունենք եւ ժամանակը աշխատում է ի վնաս մեզ մենք ժամանակ չունենք ամեն մի վարքյանը մեզ համար թանկ է կարծում եմ հետեւողական կլինենք եւ այդ ամենը իհարկե քայքի կկոչենք շնորհակալ եմ պարոն հարությունյան զրուցի մեរ հարավերն ընդունելու համար եւ հետագրքին ղարձաբանումներ անելու համար ես եմ շնորհակալ արգելի հեռուստադիտողներ հիշեցնեմ որ մեզ հետ է պատմաբան կաճար գիտական կենտրոնի հիմնադիր եւ ղեկավար մհեր հարությունյանը այժմ դիտենք տեսանյութ որից հետո կվերադառնանք տաղավար արդեն մեր հաջորդ հյուրի հետ